Այսօր իմ հյուրն է Վարգովյան Հայաստան կուսակցության պատգամավոր Լյովա Խաչատրյանը, որի հետ կզրուցենք հեռախոսի միջոցով։ Պարոն Խաչատրյան, լսում եք մեզ։ Այո, այո, լսում եմ։ Բարև ձեզ։ Պարոն Խաչատրյան, այսպես ասած, դուք քողից հեռու մարդ չեք, ինչպես է գնահատում այսօր տեղի ունեցած լսումները եւ արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացրած պարզաբանումները։ Մի շարք հարցերին կարծես թե տրվեց պատասխան, օրինակ, որ կոնկրետ ինչ օգնություն, ինչ օգնությունը պատրաստում կառավարությունը ցածրել, ազատում է հողի վարձավճարից, հողի հարկից, որոգման ջուրն է տալիս անվճար, բայց մնացած հարցերում մենք կորեկտ կոնկրետ պատասխաններ չստացանք։ Մենք ես չհասկացա անկեղծ ասած, թե ինչ է նշանակում վարկային տոկոսների սառեցում։ Ես հարցս ուղղեցի, այդպես էլ չհասկացա։ Դա նշանակում է պարզապես 1 տարով սառեցնելու են, 1 տարի հետո հինն էլ ստանան, հնի չվճարած տոկոսներն էլ ստանան և նորն էլ ստանան։ Կարծես թե դեռ մշակված չէր, թե ինչ է նշանակում բանկերի միջոցով օգնություն վարկերի սառեցում և այլը։ Դա ես չհասկացա։ Չհասկացա նաև հակակարգտային կայանները, վերջի վերջո դրանք հակակարգտային են, թե կարգտաբեր, որովհետև սա առաջի դեպքը չի և կարկուտը ոչնչացնում է վերքը։ Եվ չորս կողմ հակակարգտային կայանները դրած են և ոչ մի օգուտ չեն տալի։ Դրա մի օրինակ էլ ես ասում եմ Դեմերի Արագածուտնի մարզի Դեմերի այգիները նախանցյալ տարի, երբ համարյա ողջ բերքը մոտ 40,000 տոննա ապրանքի տեսքից ընկավ Փարքասու, այն ժամանակ կարկուտը այսպես ուժգին չէր, ինչպես է հիմա։ Պարոն Խաչատրյան, Պարոն Խաչատրյան, արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչը ասում է՝ «Յաբախտի են կրակում, ես նրա բառն եմ մեջ բերում»։ Ինչ է պետք անել, որ յաբախտի չկրակեն։ Գուցե այդ մարդիկ մասնագետ չեն, չգիտեն ինչպես օգտագործեն այդ կայանները։ Նախ պետք է ուսումնասիրվի այդ կայանների արդյունավետության աշխանը։ Ոչ մի ուսումնասիրություն, ես չհասկացա ուսումնասիրություն եղել է, թե չէ, ուսումնասիրության արդյունքները պիտի հաստատվեն կյանքով։ Կյանքով մինչ այժմ ոչ մի դեպք չի եղել, երբ կարկտի ամպը գյուղացին իր աչքով տեսնում է։ Եվ տեսնում է, ոնց այդ ամպը գալիս իր վրա, ոնց են կրակում, ոնց է կարկուտը տեղում։ Պետք է հասկանանք այս հակակարգտային կայանները օգտակար գործողության գործողիցը որքան է, մեկ, երկրորդը, պետք է լինի պատասխանատվություն։ Ո՞վ է պատասխան տալու, երբ հակակարգտային կայանը կա, հակակարգտային կայանի համար մենք վարկային միջոցներ ենք ծախսում, սեփական փողեր են մարդիկ ծախսում և արդյունքը լինում է զրոյական։ Որևէ մեկը պետք է պատասխան տա, երբ կարկուտը գալիս է, կայանը կրակում է, կարկուտը տեղում է, վերքը վնասում է։ Մեկը պետք է պատասխան տա, թե ոչ։ Ձեր կարծիքով այս պահին կոնկրետ այս դեպքի համար ո՞վ է պատասխանատուն։ Ես չտեսա ոչ մի պատասխանատու, պատասխանատուն թաղապես չկա։ Մենք ամեն ինչում մեղադրում ենք գյուղնախարարությանը, բայց այսօր գյուղնախարարությունը փաստորեն ոչ մի լիազորություն չունի գյուղատնտեսությունը կառավարելու, հասկանում եք։ Որոգման ջուրը իրանը չի, հակակարգտային կայանները իրանը չի, վարելիկը ինքը չի բերում, ասեն դիզ վարելիկը, զապչաստերը, մեր մեխանիզմները մոտ 70%-ը հնամաշ են։ Ես դետալները, որ ամեն մեկը իր ձեռնգած երկաթից տաշում ու ծախում է շուկայականից բարձր գներով, մեկ անգամ օգտագործման են, ոչ գոյությունի, ոչ ոսգոյությունի, ոչ որևէ մեկը հետևում է, դեղաբուժանյութերը բերում էին նախածեր տարի նույն ձևի, այգիները սրսկեցին, ոչ մի օգուտ չտվեց, որևէ մեկը պետք է լինի, որ համապարտակ իրավարություն ունենա կառավարելու և պատասխան տա։ Մենք առաջ երկրին պետք է ունենանք գյուղնախարարություն իր ամբողջական լիազորություններով, նոր հետո պահանջ։ Քանի մենք չունենք գյուղնախարարություն, երկու տարի առաջ նույնպես մենք քննարկումներ արեցինք, բացարձակապես ոչ մի արդյունք, ոչ մի հետևանք, նորից կարկուտը գալիս է, նորից ֆերմերը բերում են, բաժանում են էլիտարի անվան տակ, չեն ծնում նորից ու նորից նորից։ Մենք պետք է ունենանք մի օրգան, որը կոչվի գյուղնախարարություն, հավանաբար նույնպես, և կունենա իրավասություն կառավարելու գյուղատնտեսությունը, և կունենա պատասխան տալու արդեն կիմանանք ումից պատասխան պահանջենք։ Այսօր մենք գյուղնախարարություն, որպիսի այդպիսին, որը ունի բոլոր լիազորությունները, գյուղատնտեսությունները, գյուղատնտեսությունը կառավարելու կամ ղեկավարելու կամ ուղղորդելու չունենք նման նախարարություն մենք։ Շնորհակալություն, Պարոն Խաչատրյան, ինչ գյուղնախարարին, բայց դա իրավասություններ չունի։ Պարզ է, շնորհակալություն սպառիչ պատասխանների համար։